Օգոստոսի 24-ին Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսն ընդունեց Անգլիկան եկեղեցու պատվիրակությանը, գլխավորությամբ Ջիբրալթարի Անգլիկան եպիսկոպոս Ջեոֆրի Ռոուելի։ Նրան ուղեկցում էր Մայր Աթոռի միջ եկեղեցական հարաբերությունների բաժնի վարիչ, արթիկի թեմի առաջնորդ Հովակիմ եպիսկոպոս Մանուկյանը։ Զրույցի ընթացքում նորին սրբությունը պատվիրակությանը ծանոթացրեց Մայր Աթոռի ներկա գործունեությանը, ընդգծելով հայ ժողովրդի ազգային հոգևոր կյանքում առաքելական եկեղեցու կարևոր դերակատարությունը։ Անդրադարձ կատարվեց հայ առաքելական և անգլիկան եկեղեցիների միջև հարաբերություններին, կարևորվեց էկումենիկ երկխոսությունների զորացումը և համատեղ ջանքերի գործադրումը հանուն արդարության հաստատման, մարդկության խաղաղ ու բարոր կյանքի կերտման։ Հանդիպման ավարտին ամենայն հայոց կաթողիկոսն իր ողջույններն ու բարեմաղթանքները փոխանցեց Քենթերբերիի արքեպիսկոպոս Ջաստին Ուելբիին։ Ամեն կիրակի Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում են հավաքվում աշխարհի տարբեր անկյուններից հայրենիք եկած բազմաթիվ ուխտավորներ։ Այս կիրակի Մասաչուսեթս նահանգի Սրբոց Վարդանանց եկեղեցու ուխտավորներն իրենց հոգևոր հովվի, Տեր Խաչատուր քահանա Քեսաբլյանի առաջնորդությամբ պատարագին մասնակցելուց առաջ հանդիպեցին Հայոց Հայրապետին։ Տեր Խաչատուրը պատմեց հայ համայնքի ու իրականացվող ծրագրերի մասին։ Հայոց ցեղասպանությունից մազապուրտ շատ հայեր հաստատվել են Մասաչուսեթսի Չեմսվորթ քաղաքում 1916 թվականին։ Նրանք իրենց ուժերով այստեղ եկեղեցի են կառուցել։ Ուխտավորների խոսքով համայնքն այսօր աշխույժ հոգևոր կյանքով է ապրում։ Ունեն տիկնանց, տղամարդկանց, երիտասարդաց միություններ, մի շարք կազմակերպություններ, որոնց ջանքերով կյանքի են կոչվում հայապահպանությանը միտված ծրագրերը։ Եկեղեցունքից գործում է նաև կիրակնորյա վարժարան ու հայկական դպրոց։ Սրբոց Վարդանանց եկեղեցին, որի անդամ եմ ես, շատ փոքրիկ, բայց գողտրիկ աղոթատուն է։ Հավատավոր մարդկանց շնորհիվ օտարափերում կարողացել ենք վառ պահել լուսավորչի ջահը և օգնել ենք եկեղեցու առաքելությանը Միացյալ Նահանգներում։ Մենք համախմբվել ենք եկեղեցու շուրջ և ունենալով տիրոջ սերը մեր մեջ, միասնաբար փորձում ենք հաղթահարել բոլոր մարտահրավերները և մեր սերնդին փոխանցել մեր հավատի լույսը։ Ինչպես Սփյուռքի մյուս գաղթօջախներում, այստեղ էլ խնդիրներ շատ կան, սկսած ինքնության ու լեզվի պահպանությունից։ Ժամանակ եղել, որ թիվը ուրեմն համայնքի ավելի շատ մեծ է եղել, հնգնալով նվազել է, բայց փառք Աստծո, որ այսօր համայնքները գործում են, ուրեմն մարդիկ հաճախում են եկեղեցի, որ իրապես ունենք այսպիսի հավատացյալ մարդիկ, հավատացյալներ, որ գիտակցում են ուրեմն ավետարանի ուրեմն ճշմարտությունները, եկեղեցու և ազգի ուրեմն պահպանման կարևոր գործոնը և մասնակից են լինում եկեղեցական և համայնքային կյանքից ներս տեղի ունեցող ուրեմն միջոցառումներին կամ ծրագրերին։ Հանդիպմանը ներկա էր նաև Երուսաղեմի Սրբոց Հակոբյանց միաբանության անդամ Տեր Տիրան Աբեղա Հակոբյանը։ Հայոց հովվապետն օրհնեց ու կարևորեց ուխտավորների այցը Մայր Հայրենիք, Մայր Աթոռ Սուրբ Էջմիածին։ Ուրախ ենք, որ Սփյուռքում հայ համայնքն ամեն ջանք գործադրում է, որպեսզի հայկական ազգային ավանդույթները պահպանվեն ու փոխանցվեն սերունդներին։ Ձեր ներկայությունն ու Հայաստանի հանդեպ հետաքրքրությունը ոգևորում է նաև հայաստանաբնակ մեր զավակներին, նշեց վեհապարը։ Շատ երջանիկ եմ, որ վերջապես հնարավորություն եղավ գալ Մայր Հայրենիք։ Եղանք շատ եկեղեցիներում, ինձ համար մեծ ուրախություն և հոգուբերկրանք է հատկապես լինել Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում։ Ինձ համար շատ տպավորիչ էր նաև հաղարծնի վանական համալիրը։ Այնտեղ պատահաբար հանդիպեցինք վեհապար Հայրապետին։ Տեսնել կաթողիկոսին և նրա օրհնությունը ստանալ, դա ինձ համար մեծագույն պարգև է։ Մարթա Տերտերյանն այցելել է նաև Նագաշյան Մանուկների տուն աջակցության կենտրոն։ Միացյալ Նահանգներ վերադառնալուն պես մտադիր է ծրագիր մշակել այստեղ ապրող երեխաներին օգնելու նպատակով։ Վիկտորիա Կարապետյան, Մեսրոպ Ավետիսյան, եկեղեցական կյանք։ Վարդենիս, ոչ թե քաղաք, այլ գյուղական բնակավայր, Արագածոտնի մարզում, Ապարանից 3 կիլոմետր հարավ-արևելք։ Նախկինում ունեցել է Գյուլիջա, Վարդաշեն, Վարդենի, Գյուլուջե անվանումները։ Ղևոնդ Ալիշանը համայնքի Գյուլիջա անունը նույնացնում է Կիրակոս Գանձակեցու հիշատակած Վարդենիս և Զաքարիա Քանաքերցու Վարդաբլուր գյուղերի անվան հետ։ Համայնքն ապրում է այսօրվա գյուղին հատուկ դժվարություններով, բնակիչները հայտնի են իրենց ստեղծարարությամբ։ Յոթ ամիս տևողությամբ ձմեռ,
հիմնականում զբաղվում ենք անասնապահությամբ, դաշտավարությամբ։ Դաշտավարությունը բացարձակ արդյունք չի ապահովում, ջրովի տարածքներ չունենք։ Հիմնականում շատ խելացի, աշխատող, բանիմաս, նորմալ մարդիկ են եղել։ Ես որվա դրությամբ էլ մեր գյուղի ժողովուրդը կողքի գեղերը, 100 տարի առաջ ասել են աղքատ, խպարտ գյուղուջեցիք։ Մենք աղքատ ենք, չունենք, բայց կարանք անպատրաստի տեղը տեղին պատի վարկանք տանք։ Գյուղում ու շրջակայքում մի շարք սրբավայրեր են կառուցված։ Գլխավոր եկեղեցին Սուրբ Հակոբն է, որ վերականգնվել է վերջին տարիներին։ Օծվել 2012-ին։ Եկեղեցու պատմությունից հայտնի է, որ 19-րդ դարի 30-ականներին գյուղի վերաբնակեցումից հետո է կառուցվել Սուրբ Հակոբը։ Նորոգություններով հանդերձ գործել է մինչև Հայաստանի խորհրդայնացումը, այնուհետև դարձել հացահատիկի պահեստ։ Եկեղեցու մերօրյա վերակառուցումը իրականացվել է ծնունդով Վարդենիսցի Հակոբյան գերդաստանի նախաձեռնությամբ։ Սյուներից մեկին փակցված է մեր հայրերի ամենօրյա աղոթքը։ «Աստված իմ, դուր ինձ հոգու խաղաղությամբ դիմավորել այն ամենը, ինչ կբերի այս օրը. Օգնիր ինձ անմնացորդ հանձնվելու քո սուրբ կամքին»։ Մյուս սյան վրա տեսնում ենք Անտուան դե Էքսյուպերիի աղոթքը. «Աստված իմ, չեմ խնդրում հրաշքներ և տեսիլքներ. Ես խնդրում եմ ուժ ամեն օրվա համար, սովորեցրու փոքրիկ քայլերի արվեստին»։ Օգոստոսի վերջին կիրակի օրը Սուրբ Հակոբ եկեղեցու ուխտի օրն է։ Օգոստոսի 25-ին այստեղ հավաքվեցին ամենքի բնակիչները։ Երևանաբնակ Վարդենիսցիները, Հայաստանում ու արտասահմանում ապրող նրանց բարեկամները։ Այստեղ են բարերարի ընտանիքի անդամները՝ Օթարի Հակոբյանը, Արթուր Ջանիբեկյանը, Տիրան Հակոբյանը։ Տերվիկեն քահանա Մանուկյանի ձեռքին պատմական ավետարան է։ Սուրբ գիրքը տպագրվել է 1703-ին, 310 տարի առաջ։ Համայնքի կյանքում մեծ իրադարձություն է այս ավետարանի վերադարձը գյուղ։ Այն պատմականորեն հենց այս գյուղին է պատկանում և վերադարձվել է դարձյալ Հակոբյան ընտանիքի նախաձեռնությամբ։ Գյուղաբնակներն ու այստեղից սերողները լավ գիտեն ավետարանի զորության մասին, անվանում են Պապեի Նարեկ, մուշից են բերել։ Խորհրդայնացման տարիներին Սահակյան ընտանիքը Սուրբ գիրքը տարել է Թբիլիսի, որտեղ նույնպես այն հայտնի է եղել բազում բժշկությունների շնորհիվ։ «Թող ինձ անթիվ չարիսն իմ բազում ողորմությամբդ, զիտու միայն ես երկնի անճառ»։ Պատարակից հետո Արագածոտնի թեմի առաջնորդ Տեր Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանը բժշկության կարգ կատարեց։ Այսուհետ ամեն տարի օգոստոսի վերջին մարդիկ այստեղ հնարավորություն կունենան մասնակցելու բժշկության կարգի։ «Մենք այսօր հավաքվել ենք այստեղ այս հրաշագործ ավետարանի միջոցով աղոթք բարձրացնելու առաստված և խնդրելու, որ մեր հոգեկան ցավերին, մեր ֆիզիկական ցավերին դարման լինի, բժշկություն լինի»։ Հոգևորականները թափորով ավետարանն ուղեկցեցին Սուրբ Նարեկ Մատուռ։ Մատուռը 2012-ին է օծվել, այս անգամ օծվեց ու տեղադրվեց Մատուռի խաչը։ «Հավատավոր մեր ժողովրդի համար պետք են եկեղեցիներ, պետք են մատուռներ։ Ես ասում եմ, ցանկացած տեղ կարող ես քո աղոթքները կարդալ, բայց երբ կա եկեղեցի, երբ կան գրքեր Սուրբ, երբ դու հավատում ես, որ նրանք որոշակի զորություններ ունեն, դու հավատում ես, որ քու ցանկություններն ու երազանքները, քու ինչ-որ տեղ խաթարված երջանկության համար ինչ-որ բան կարող է ամենատեսը և ամենակարողը կարող է անել, ինչ որ միջոցով պետք է հայտնես»։ Ավետարանը կվերականգնվի Մատենադարանում, հետագայում այն մշտապես իր տեղը կգտնի Սուրբ Նարեկ Մատուռում։ Աննա Թամրազյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։ Մայր Աթոռ Սուրբեջ միասնի հովանուներ քո գործող Իզմիրլյան գիտաբժշկական կենտրոնի հերթական բաց դռների օրը Վանաձորում էր։ Մարզերում ապրող բնակչության անվճար խորհրդատվության և բուժօգնության կազմակերպումը հնարավոր է դառնում Մայր Աթոռի թեմերի և կենտրոնի ղեկավարության համատեղ ջանքերով։ Գուգարաս թեմի առաջնորդ Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը ողջունելով բժիշկներին խոսեց նրանց գործի կարևորության մասին և աշխատանքային բարեհաջող օր մաղթեց։ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում աղոթելուց հետո բժիշկներն անցան իրենց մասնագիտական պարտականություններին։ Վանաձորի թիվ 1 պոլիկլինիկայում վաղ առավոտից մարդիկ սպասում էին Երևանից եկող մասնագետներին։ Այսօր կան այնպիսի մասնագետներ, որոնք օրինակ թոքաբան, ենդոբան, գաստրոէնտերոլոգ մեր մարզում չունենք, ու շատ ուրախ եմ, որ այսօր մեր հիվանդները այդ օգնությունը կստանան։
Դռների մոտ գոյացած հերթերից կարելի էր ենթադրել, որ աշխատանքային երկար եւ լարված օր է սպասվում բժիշկներին։ Սակայն ինչպես Տավուշում, այնպես էլ Վանաձորում մասնագետներն իրենց այց ավարտեցին վերջին հիվանդին ընդունելուց հետո միայն։ Անվճար խորհրդատվություն եւ բուժօգնություն ստացավ մոտ 300 մարդ։ Աշխատանքի բնույթը նույնն է մնում։ Ուղղակի ավելի պարտավորված ես զգում, քանի որ դուրս ես գալիս արդեն քո հիմնական աշխատանքի վայրից, որոշապով լարված, թե ինչպես կընդունեն, ինչպիսի օգնություն կարող ենք ցույց տալ։ Անհրաժեշտության դեպքում Մայր Աթոռի հովանավորությամբ հիվանդների բուժումը կազմակերպվում է Իզմիրլյան բժշկական կենտրոնում։ Տեղեկացված են բոլոր մարզերում եւ մարզպետները, եւ քաղաքապետները, եւ առողջապահության վարչության պետերը, եւ բուժհաստատությունների տնօրենները։ Սա ուղղակի համարվում է մարդասիրական ակցիա Իզմիրլյան բժշկական կենտրոնի կողմից։ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի եւ Իզմիրլյան բժշկական կենտրոնի կազմակերպած հաջորդ այցը օգոստոսի 24-ին էր։ Աշտարակի շրջանային հիվանդանոցում բժիշկները նախանդիպեցին Արագածոտնի մարզի իրենց գործընկերներին։ Տնօրեն Արմեն Մուրադյանը ներկայացրեց Իզմիրլյան գիտաբժշկական կենտրոնի անձնակազմին, խոսեց իրականացվող եզակի վիրահատությունների, բուժսարքավորումների մասին։ Ներկայացվեցին նաև մի քանի նոր դեղամիջոցներ ու ախտորոշման մեթոդներ, որոնց կիրառումը օգտակար ազդեցություն ունի բժշկական պրակտիկայում։ Ստանալ անվճար խորհրդատվություն, մարդկանց օգնել իրենց հիվանդությունները ավելի վաղ հայտնաբերել, իմանալ, համապատասխան բուժում ստանալ։ Արագածոտնի մարզի բյուրական գյուղում կենտրոնի բժիշկների մի մասը վաղ առավոտից սկսել էր հիվանդների բուժ զննումը։ Մարդիկ եկել էին ոչ միայն բյուրականից, այլև հարակից գյուղերից ու քաղաքներից։ Հերթն այնքան շատ էր, որ որոշ բժիշկներ զննումն իրականացնում էին Բուշկետի բակում, բաց երկնքի տակ։ Հիմնականում ճշմով հիվաններն են, նյարդաբանական հիվաններ, ուրոլոգիական, գինեկոլոգիական, շատ լավ բուժում են ստանում, խորհրդատվություն են ստանում, մեզ ահագին օգնեցին։ Բյուրականը թեև մայրաքաղաքից հեռու չէ, սակայն տարեցների համար դժվար է գյուղից դուրս գալ։ Շատ գոհ եմ սաղից, որ գոնե մտա ինչն է պատճառը, ասենք աչքիս, ինչ պետք է անեմ այս ոտքերիս համար։ Օյակապեն իրանք, շատ բարեհամբույր մարդիկ էին, շնորհակալ ենք իրենցից, թե խորհրդատվությունից, թե սպասարկման ոճից։ Իզմիրլյան կենտրոնի բժիշկները մարզային եկել դեղորայքով եւ ախտորոշման սարքերով։ Հիվանդները բացի հետազոտությունից եւ խորհրդատվությունից տեղում ստանում էին անվճար դեղամիջոցներ, մի քանի ժամվա ընթացքում իմանում իրենց ախտորոշման պատասխանները։ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի հովանավորությամբ Իզմիրլյան կենտրոնի բժիշկները կայցել են բոլոր մարզեր։ Լուսինե Բալյան, Վահե Առաքելյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական կյանք։ Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսն ամեն տարի Սուրբ Ծննդյան և Սուրբ Հարության տոներին պատարագի ընթացքում հայրապետական պատգամ է հղում հայ քրիստոնյաներին։ Հայրապետի քաղաքականության 13 տարիների բոլոր պատգամներն ամփոփվել են այս գրքում։ Այստեղ հայոց հովապետի խոհերն ու մտածումներն են համամարտկային խնդիրների ու համաշխարհային իրադարձությունների մասին։ Հրատարակության հեղինակը Տեր Ասողի քահանա Կարապետյանն է, իրականացել է ազգային ժողովի պատգամավոր Վերեժ Մարկոսյանը։ Տարբեր առիթներով հրատարակվել են հայոց հայրապետների քարոզները, ճառերը, պատգամները, բայց Սուրբ Ծննդյան և Սուրբ Հարության տոներին նվիրված առանձին պատգամների գիրք ժողովածու չէր հրատարակվել, և սա իր տեսակով անդրանիկ հրատարակությունն է։ Ժամանակի ընթացքում թերևս մտածումները կլինեն և կգտնենք հովանավոր մեկենաս անձանց, ովքեր կաջակցեն այնպիսի գրքերի տպագրությանը, որի մեջ պարփակված կլինեն մեր հայրապետների Սուրբ Ծննդյան և Սուրբ Հարության պատգամները։ Գիրքը երկլեզու է հայերեն և անգլերեն, տեքստերը ուղեկցվում են Սուրբ Ծննդյան և Հարության հայկական մանրանկարներով և արևմտաեվրոպական գեղանկարիչների ստեղծագործություններով։ Մանրանկարները վերցված են Մաշտոցյան Մատենադարանում և Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում պահվող ձեռագրերից, ինչպես նաև Երուսաղեմի հայոց պատրիարքարանի Վենետիկի Նորջուղայի արխիվից։ Հայոց Հայրապետի պատգամների գիրքը կարելի է ձեռք բերել Մայր Աթոռի բոլոր գրատաներից։ Մերի Հովսեփյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։ Լոռու մարզի Լեռնապատ գյուղը հնագույն պատմություն ունի։
Այստեղ բրոնզեդարյան բնակատեղիների հետքեր կան, թեև դրանց մասին գրավոր աղբյուրները լռում են։ Բնակչության մեծ մասի նախնիները 18-ից 19-րդ դարերում այստեղ են տեղափոխվել Ղարաբաղից, Պարսկաստանի Սալմաստգավառից ու Արևմտյան Հայաստանից։ 1918 թվականին գյուղը մասնակցել է Ղարաքիլիսայի ճակատամարտին։ Գյուղը Լեռնապատ է անվանվել 50-ական թվականների վերջից։ Սպիտակի երկրաշարժից ամբողջովին ավերվել է, ունեցել 130 զոհ։ Առ այսօր այստեղ դեռ տնակներում բնակվողներ կան։ Համայնքի տարածքում 3 եկեղեցու ու 4 մատուռ կա, ոչ մեկը սակայն գործող չէ։ 1868 թվականին կառուցված Սուրբ Գրիգոր լուսավորիչ եկեղեցին վթարային վիճակում է։ Մեր այցելության ժամանակ այստեղ մաքրման ու բարեկարգման աշխատանքներ էին կատարվում։ Նիկոլ Գալանտերյանի անվան բեմարվեստի մանկավարժական համալսարանի սաներն ու մանկավարժներն էին։ Արմեն Նաղդալյանն այս գյուղի թոռ է։ Մանկությունն ու պատանեկությունն այստեղ է անցկացրել, բնակվել եկեղեցու հարևանությամբ։ Գյուղապետի հետ ունենք համաձայնություն ստեղծել հիմնադրամ, որպեսզի հանգանակության միջոցով դրա կառուցենք։ Մեր հնարավորության սահմանները անպայման մենք կաջակցենք, ներդրումներ կանենք, որպեսզի վերակառուցվի։ Եկեղեցին կենթանի է իր հավատացյալներով, իր ուխտավորներով, եկեղեցին այսօր ապրում է։ Եվ սա մեզ հուշում է և պարտադրում է համայնքին և ընդհանրապես բոլոր մեր ուխտավորներին, որպեսզի ամեն մեկը իր լուման ներդնի այս եկեղեցու համար և եկեղեցին օրերից մի օր ուրեմն հասնի իր նպատակին, այսինքն վերականգնվի, վերաշինվի և ծառայի համայնքին և ընդհանրապես մեր բոլոր ուխտավորներին։ Կարճ ժամանակում երիտասարդները եկեղեցուց ամբողջությամբ հեռացրին կուտակված հողն ու քարերը, մաքրեցին շրջապատը։ Ուխտավորների աշխատանքից ոգևորված գյուղի երիտասարդները ևս միացան նրանց։ Տատիկներից մեկն էլ շնորհակալությունը հայտնեց ու օրհնեց երիտասարդների ձեռնարկը։ Գուգարած թեմում վերջին 15 տարվա ընթացքում կառուցվել ու վերանորոգվել է 35 եկեղեցի, մի մասը դեռ վերակառուցման ընթացքում է։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, եկեղեցական կյանք։